Զորհաբյանը լավ կլինի հրաժարվի հանձնաժողովի նախագահի պաշտոնից։ 2018 թվականի հեղափոխության օրերին ոտքի կանգնեց նաև հայկական Սփյուռքը։ Հանրահավաքներ և բողոքի ակցիաներ տեղ ունեցան գրեթե բոլոր հայաշատ երկրներում ու քաղաքներում։ Շատ հայեր այդ օրերին գնացին ինքնաթիռի տոմսեր և իրենց պարտքը համարեցին գտնվելու Հանրապետության հրապարակում հայրենակիցների կողքին։ Երեք հրապարակվեց մի ձայնագրություն, որտեղ Նաիրա Զորհաբյանը Սփյուռքի մեր հայրենակիցներին անվանում է մի կտոր լափի համար Հայաստանից հեռացածներ։ Մենք ուղղակի հիշեցնենք, որ Նաիրա Զորհաբյանը մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահն է, իսկ դա ոչ միայն պաշտոն է, դա նաև պարտականություններ և պարտավորություններ են։ Ցավոք սրտի Նաիրա Զորհաբյանը բացարձակապես չի պատկերացնում, թե ինքը որտեղ է գտնվում, որն է իր գործի առաքելությունը։ Եթե նույնիսկ ընդունենք, որ Նաիրա Զորհաբյանը տեղին է հանդիմանել Սփյուռքահային, ապա դրա համար չափ ու ձև կա, կոռեկտություն, խոսքի և բանավեճի կուլտուրա։ Ոչ մի նման հատկանիշ Նաիրա Զորհաբյանի մոտ չկա, գոնե այս դեպքում։ Ավելին, Նաիրա Զորհաբյանը չի հասկանում, որ սրանով նա ատելության քարոզ է իրականացնում Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցների հանդեպ։ Նրանց համարում է անհայրենիք, միայն լափի մասին մտածող նյութապաշտ։ Նույն Նաիրա Զորհաբյանը, որը արդեն քանի շաբաթ է, հենց խոսում է առաջին նախադասությունը իշխանությունների կողմից ատելության մթնոլորտ տարածելու մասին է։ Երբ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների ընտանիքների վերաբերյալ ատելություն սերմանող գրառումներ և նյութեր են հրապարակվում, երբ Շիզոլինի մականունով մարդամեկը Հաղ ավիացիայի վարչության պետի հասցեին սեռական բնույթի հայհոյանքներ է շաղ տալիս, երբ քոչարյանական լրատվամիջոցները իշխանություններին ֆիզիկապես ոչնչացնելու, կախելու մասին են խոսում, Նաիրա Զորհաբյանը չկա։ Ինքը այս դեպքերում ատելություն չի տեսնում։ Մինչդեռ այդ դեպքերից յուրաքանչյուրը մարդու իրավունքների, նրա արժանապատվության պատվի աղաղակող ոտնահարում է։ 2018 թվականի հեղափոխությունը նաև արժանապատվության հեղափոխություն էր։ Մարդիկ դուրս եկան փողոց նաև այն պատճառով, որ այլևս երբեք որևէ պաշտոնյա առանց հետևանք չկարողանա վիրավորել։ Հիմա ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահը շատ կոնկրետ և ուղիղ վիրավորում է մեր հայրենակիցներին։ Գործող իշխանությունները հաճախ են սիրում կրկնել, որ հեղափոխությունից հետո բարձրացել է Հայաստանի ինքնիշխանության մակարդակը։ Եթե դա այդպես է, ճիշտ պահն է այն ցուցադրել։ Խորհրդարանի իշխող մեծամասնությունը պետք է անվստահություն հայտնի Նաիրա Զորհաբյանին և հեռացնի նրան մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահի պաշտոնից։ Դա պետք է արվի ուշադրություն չդարձնելով եվրոպական կառույցների հնարավոր արձագանքին։ Խորհրդարանը կարող է անվստահություն հայտնել Զորհաբյանին, նշելով, որ Թափուր մնացած պաշտոնին կարող է հավակնել բարգավաճ Հայաստանի մեկ այլ ներկայացուցիչ, անգամ Ծառուկյանը, բայց ոչ Զորհաբյանը։ Սրանով Հայաստանի իշխանությունները հստակ ցուցադրեն, որ իսկապես իշխանության մակարդակը բարձրացել է և միևնույն ժամանակ պաշտպանեն մեր հայրենակիցների արժանապատվությունը։ Հակառակ դեպքում կստացվի, որ Նաիրա Զորհաբյանը վիրավորեց Սփյուռքը հայերին, իսկ իշխանությունը դա միայն օգտագործեց ներքաղաքական ճղճիմ նպատակների համար։ Նյութի աղբյուր 4 AM Մարտի 1-ի գործով դատական նիստում 3 դատավոր Անադանեպեկյանը ըստ էության հրաժարվեց գործի քննությունից։ Հյուլատրելով Ռոբերտ Քոչարյանին, որ դատական գործընթացը ընթանա այնպես, ինչպես վերջինս ուզի։ Քոչարյանը խոսափում է դատակնությունից։ Ուրեմն չի լինի դատակնություն։ Կարող է ևս 1, 2, 100 տարի անընդհատ նույն միջնորդությունները ներկայացնել, որոնք կբավարարվեն կամ կմերժվեն, կարևոր չէ։ Կարևորը այն է, որ գործը բուն դատակնության փուլ չմտնի։ Դատավորն էլ իր հերթին նիստերը նշանակում է միայն 3 շաբթի օրերին, օրվա 3-րդ կեսին։ Տպավորություն է, թե Հայաստանի դատարանի դատավորը վախենում է իր վարույթում գտնվող գործով անվաստանյալից և անկեղծ ասած վախենալու հիմքեր ունի։ Ռոբերտ Քոչարյանի վկաններին ցուցմունքները փոխելու համար գործարք առաջարկած աջակիցները չեն պատժվում։ Ազատ արձակվեցին նաև իրեն դատավորին միայնակ բռնեցրած ուղիղ եթերում ահաբեկողները, իսկ հիմա ազատության մեջ է նաև հենց Ռոբերտ Քոչարյանը։ Այս ընթացքի տրամաբանական շարունակությունը այն է, որ շուտով առանցքային վկանները մեկը մյուսի հետևից կամ կփոխեն իրենց ցուցմունքները, կամ կհայտնվեն օվկիանոսից այն կողմ, կամ գուցե նաև հրաժեշտ տան կյանքին։ Մարտի 1-ի գործը ցույց է տալիս, որ որքան էլ ուժեղ լինի կոնկրետ գործի փաստական կողմը, որքան էլ զարհուրելի լինի հանցանքը, եթե դատական համակարգում կենսական կտրուկ փոփոխություններ չլինեն, պետությունը ինքը ակամա կդառնա նրա պարտական մասնակից։
Մարտի 1-ի գործի բացահայտումը Ռոբերտ Քոչարյանի կամ որևէ այլ մեղադրյալի անձնական ճակատագրի հարցը չէ։ Սա ազգային անվտանգության հարց է։ Մեր պետությունը պետք է կարողանա պաշտպանել ինքն իրեն իր դեմ կատարվող ոտնձգություններից։ Ռաֆայել Թեյմուրազյան։ Տարոն Չախոյան իր Facebook-յան էջում գրել է. Ալիևի հայտարարությունները այն մասին, որ չկա ոչ մի արդյունք Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների տեսակոնֆերանսից. Դա ընդամենը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների աշխատանքի իմիտացիա է, իսկ մենք իմիտացիայով բանակցություններ չենք ցանկանում. Եթե կլինի առարկայական ընթացք, մենք բանակցություններին կմասնակցենք, հակառակ դեպքում անիմաստ բանակցություններից օգուտ չկա. Մենք սա ենք պահանջում Մինսկի խմբից և ամուր կարճած ենք մեր դիրքորոշմանը։ Պարզապես հոդս ցնդեցրեց մինչ այժմ իրենց ընդդիմադիր հրճակած որոշ անհայրենիքների ստերը։ Հոդս ցնդեցրեց անգամ Լավրովի հայտարարած բանակցություններից սեղանին հայտված փուլային տարբերակներով փոխզիջումների գնալու սուտը։ Ալիևի հայտարարությունը մի բանի մասին էր վկայում միայն. Ադրբեջանին հնարավորություն չի տրվում բանակցություններով հասնել իր ուզածին։ Հայաստանը վարչապետի գլխավորությամբ ամուր կանգնած է իր դիրքերում և չի տրվում Ալիևի հողորտանքներին։ Ալիևի հայտարարությանը հետևեց նաև վարչապետ Փաշինյանի խոսնակի պատասխանը, որտեղ հստակ ասվում էր. Եթե հարց ունի ռազմական լուծում, ուրեմն Արցախի քաղաքացիները վաղուց լուծել են այդ հարցը։ Փաստացի Ադրբեջանին հստակ ազդակ տրվեց, որ կամ մեր թելադրած կանոններով պետք է նստեք բանակցությունների սեղանի մոտ, կամ մենք վաղուց արդեն լուծել ենք Արցախի հարցը։ Ու կա մի քանի բայց, որոնց հետ Ալիևը կտրուկ որոշումների գնալիս չի կարող հաշվի չնստել։ Ապրիլյանից հետո հայկական զինված ուժերը զգալիորեն համալրվել են նոր ռազմատեխնիկայով, սպառազինությունը ավելացել է և եթե ապրիլյանի ժամանակ իշխանազավթ Սերժին Ատելով գրեթե ամբողջ հայ ազգը գնաց կամ ուզում էր գնալ ռազմաճակատ, ապա ինչ կլինի հիմա, երբ Հայաստանի Հանրապետության գերագույն գլխավոր հրամանատարն է 88% վստահություն ունեցող լեգիտիմ վարչապետը։ Տարոն Չախոյան։ Գրող, լրագրող, սցենարիստ Արթուր Հայրապետյան իր Facebook-յան էջում գրել է. Լիքը հանցագործ դատավորներ կան, որ թվում էր, պետք է այդ դատավորներին էլ դատել, բայց քանի որ վեթինգը բանի պետ չէր, փոխարենը պետք է բոլոր դատավորներին լավ աչքով նայել, հետնել աշխատավարձ բարձրացնել, ապա այդ դատավորների խերը հանցագործներին արդարացնելը կլինի։ Պնդացել նստել են իրենց տեղում, իսկ օրինակ մի տարի առաջ այդպես չէր, նրանք մտահոգ էին։ Անցանք, հատիկ-հատիկ չասեմ, թե քանի հանցագործ, երկիրը թալանած կա, որոնց անունը նոր չի, որ պետք է լսենք ու անակնկալի գանք, կարևորը անկարևորից տարբերելու համար ասեմ, որ այդ հանցագործների վեճը չի, թե դուք ինչ կանեք, որովհետև ապահով են ու լավ գիտեն, որ իրենց հախից եկող չկա։ Չկա, որովհետև մեր դատական համակարգը արդարադատության ձեռքին մեղմ ասած կաղ է։ Դրա համար էլ գարշեպ, նողկալի, ամոթալի առարկներ գործող մարդկանցից շատերը այսօր պերճախոս ճառեր են ասում, իրենք իրենցից մշտապես գոհ են։ Ոչխարը շատացել մարդ է ուտում, Հիվանդ Անբաստանյանը իրեն տվել է ջրերին, լող-լող է անում, դեռ տարիներ առաջ եմ ասել, էշը, որ Աֆրիկայում առյուծ սպանի, ոչխարն էլ Հայաստանում մարդ կուտի։ Արթուր Հայրապետյան։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ Արմեն Դանելյանը իր Facebook-յան էջում գրել է. Երբ երկրում այդ արդարադատությունը բացիաբաց բռնաբարվում է և քեզ փորձում են ծաղրել, այլ ելք չի մնում, քան հեռանալը։ Հետգրություն։ Երևանից մտածում եմ, կարող է պատահի ինձ էլ բոմժի տեղ դնեն։ Ինձ բացարձակ չի ուզում, թե ով ինչ կալիբրի քաղաքական գործիչ է, կամ առհասարակ նման բառամթերքով կարծիք արտահայտողը կարող է գործիչ համարվել, թե ոչ։ Ցավալիորեն մարդիկ գերազանցում են իրենք իրենց և նոր ռեկորդներ են սահմանում։ Լսածս խայտառակություններից ամենախայտառակն էր։ Բնավ էլ լավ ուրիշ չէ, որ մարդիկ հեռացել և հեռանում են հայրենիքից։ Նրանք բոմժեր չեն և ոչ էլ լափակերներ, նրանք հեռացել են չկարողանալով հաղթահարել համընդհանուր անարդարությունները,
որը մինչ օրս շարունակվում է։ Դատական համակարգում արդարությունը հայցող մեր քաղաքացիներին վերաբերվում են որպես մուրացկանների։ Սա այլևս անժխտելի փաստ է, իսկ գործող իշխանություններին ոչ ավել, ոչ պակաս ծաղրում են։ Իլրում նախորդ գրառմանս Անդրանիկ Մարգարյանին եւ Աշոտ Նավասարդյանին հարգել եմ ու հարգելու եմ որպես բացառիկ հայրենասեր եւ ազգային գաղափարախոսության կրող բացառիկ անհատների։ Ցավոք, որոշ կոլխոզի չոբաներ մխտռեցին, ավերեցին ու քայքայեցին այդ մարդկանց ստեղծածը։ Հետգրություն. Սեփական աչքերով բազմիցս տեսել եմ Անդրանիկ Մարգարյանի թաց աչքերը եւ հուզված վիճակը, ընկերոջ եւ զինակցի համար։ Այդ կուսակցության համամասնական ցուցակով երկրորդ անգամ ազգային ժողովի պատգամավոր եմ ընտրվել Անդրանիկ Մարգարյանի համար ջանքերի շնորհիվ։ Ես մեծահարուստ չէի եւ մեկ տարի հետո անվերադարձ հեռացել քաղաքականությունից։ Անդրանիկ Մարգարյանը այլևս չկար։ Հետգրություն. Ես ազգային գաղափարներ կրող հայ մարդ եմ, ով ապրում եւ գործում է այդ արժեքները խստագույնս պահպանելով։ Իմ անցած ճանապարհը ծայրից ծայր եղել է քարքարոտ եւ կնճռոտ, բայց ես երբեք չեմ տրտնջացել ու չեմ ընկրկի։ Սա հաշվի առեք, ոչ հարգելի մեծահարուստ բոմժեր։ Ընկերներիցս ինձ տեղեկացրեցին, որ իմ դեմ մեծ գրոհ է հասունանում, որն ըստ ամենայնի կապված է իմ գրառումների հետ։ Ես այն եմ, ինչ կամ, եւ դրանով եմ ես առանձնացել շատ շատերից։ Դրանով եմ ես տարբերվել շատերից, որ ունենալով որոշակի իշխանություն մնացել եմ պարզ ու խաղաղ իմ խղճի հետ։ Չեմ ծախվել, չեմ խոնարհվել եւ չեմ ծնկել։ Ես անսխալական մարդ չեմ եւ ոչ էլ ամենազոր։ Ես հրաժարվել եմ ամեն ինչից, ինձ պահել է միայն արժանապատվությունս։ Ես չեմ չոքել եւ չեմ խոնարհվել ոչ Սերժ Սարգսյանի եւ ոչ էլ նրա փեսա Միշիկի արչեւ, ինչպես շատ շատերը։ Հետգրություն. Ես ընդունում եմ ինձ ուղված մարտահրավերը։ Հետասյու դուք եւ ձեր գրչակները կտեսնեք ու կլսեք ձեզ հասցեագրված նոր գլուխգործոցներ։ Ձեր ընտանիքի անդամները հրաժարվելու են ձեզանից։ Ես կամ ու գործելու եմ, անկախ նրանից ինձ ինչ պիտակներ են շնորհելու, իմ հայրենիքին ու ժողովրդին դառնության ու դժբախտության մեջ պահած ստահակները։ Ես երբեք չեմ ընկրկի, քանի դեռ ապրում եմ, իմ կյանքը նվիրել եմ իմ հայրենիքին ու ճշմարտությանը, եւ մի քայլ չեմ նահանջի։ Ինչ եմ ես խնդրել Նիկոլ Փաշինյանից։ Պաշտոն, ոչ երբեք։ Ով չգիտի, թող իմանա։ Այո, ես Նիկոլ Փաշինյանից խնդրել եմ ու էլի խնդրում եմ Հայաստանը փրկել կործանումից։ Ես նույն խնդրանքն եմ ունեցել նաև Լևոն Տեր-Պետրոսյանից, երբ ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետի ուսանող էի, Ռոբերտ Քոչարյանից, երբ ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետի դասախոս էի, ազգային ժողովի պատգամավոր, Սերժ Սարգսյանից, երբ դատախազ էի, եւ ոչ միայն խնդրել եմ, այլև իմ գործնականությամբ նպաստել եմ իմ երկրի հզորացմանը։ Հետգրություն. Իմ խոսքի ինքնավստահությունը լրջագույն հիմքեր ունի, քանզի ես երբեք չվաճառեցի ոչ պատիվս եւ ոչ էլ արժանապատվությունս, մնացի վարկաբեկված կոռուպցիոն միջավայրում։ Ես առանց Հայաստան կյանք չունեմ։ Իմ անունը հայ է, ազգանունը Հայաստան։ Արմեն Դանելյան։